چطور کلیسک زاینه مکنار کستنیسه یه این کایل کاتالیتی هایش بساسم آواز مکنان این تره از خاقا قانون از اندوستیان گرتوگوتون کاتالیل این این ایرن شاد سیرات کاراسونیت واتسون از آنوز لیکسوس پووتی مشته به کانگناتا ایرن سنویر ورپیس میخوسکو Սրբազան մի հարց էլ երեք ասեցիք տղամարդկությունը հավաքի արինձ այդ հանդիպման պատասխան եղել է ստացել եք ինչ-որ հավաք որևէ չի կարող լինել դուք հավատում եք որ կլինի ես ճիշտ ասած չէ բայց մենք հրավիրում ենք որպեսզի այդպես լինի գոնե մի անգամ բայց քանի որ Նիկոլ Փաշյանը բանավեճների մեծ սիրահար է ընտրությունների ժամանակ հերուստա բանավեճ էր կազմակերպել եւ հնարավոր է որ օրինակ եթե առաջար դինի Հ1-ի եթերում բանավեճի Հ1-ի եթերում չէստեղ փողոցում հրապարակում ագորայում Սրբազան Երևանից Նիկոլ Փաշինյանի կողմից որևէ խողովակործ է հանդիպելու որևէ Չի կարող Վախենում է Վախեն։ Մի բան եմ ասեմ, երեկվա կապակցությամբ, որ երեք գիշեր թեպետ ասել եմ, բայց նորից եմ ուզում կրկնել, որ որևէ մեկը այլևս չփորձի շահարկել։ Երեք տեղի ունեցած մեր Լոռու եւ Տավուշի շրջանում բնական աղետի հետևանքով երեք զոհ ենք ունեցել։ Եվ մինչև այն պահը, երբ մենք այդ համառանոցը դիմացնեն, մինչև այդ պատ տեղակ չենք զոհերի մասին։ Գիտենք, որ անհայտության մեջ գտնվող մարդիկ ունենք, հայրենակիցներ, բայց տեղակ չենք։ Եվ ինչ որ գործողությունները կատարվել են, այն պայծ երբ իմացել ենք, ուղղակի կանգնեցրել ենք այն տիպի գործողությունը, ինչ որ կատարում ենք։ Բայց վերստին ուզում եմ ասել, իրենք հատկապես Պար ժողովրդից եթե ասենք, ընդունեմ ինչ որ ձևով, բայց իրենք հատկապես իրավունք չունեն զոհերի մասին մի բառ ծպտուն անգամ հանելու։ Ծպտուն, շշնջալու անգամ իրավունք չունեն։ Մինուս պլյուսով են խոսում զոհերի մասին։ Համե։ Զոհերի մասին։ Պլյուս մինուսով են խոսում, տոպրակների մեջ են մեր տղերքը նետված տարբեր տեղերում։ Իսկ ամենավերջի թարմ դեպքը ազատ գյուղում մոխրացած մեր զավակների լուրը ստանալուց հետո ընդամենը ուղարկավորությունից 2 օր առաջ հենց ինքը այդ մարդը եկել է Իջևան զոհերից մեկն էլ մեր աչաջրում էր մեր Պավլիկը աչաջրում ընտանիքի սուքի մեջ իրենք բարեկային ծառայության երթուն տողանց են ընդունել եւ վերջում էլ խրախճանք արել ընդամենը մի քանի կիլոմետրի վրա սկացող ընտանիքի աչքերի առջև Եվ եթե սա չափազանցում եմ, կարող եք գնալ Աչաջուր, կարող եք գնալ Իջևան եւ հարցնել։ Եվ հետեւաբար, իրենք ոչ զոհերից թող խոսեն, ոչ մարդկանցից թող խոսեն։ Մեր ամբողջ կյանքը ծառայություն է եղել, մեր որևէ կերպով վնաս կրած, նահատակված, անհայտության մեջ գտնվող, վիրավորված տղաների եւ իրենց ընտանիքներին։ Եվ այս ժամանակն էլ մենք ստիպված ենք ուղղակի այս քայլը գնալ, որպեսզի ես իրենց գոյության աղետը կանխենք մեր երկրում։ Ինչ որ տեղի ունեցավ Լոռիում եւ Տավուշում, ուղղակիորեն թանձրացումն այն աղետի, որ մենք հիմա ապրում ենք իրենց կառավարման գոյության ներքո իրավիճակում։
Հետևաբար իրենց ոչ մեկ թող ոչ զոհից խոսի, ոչ էլ որևէ ձևով մարդասիրական զգացումն արտակ։ 44 օրյա պատերազմից հետո օրերին 130 երիտասարդ են ուղարկավորել մեզ մոտ, էլ չեմ ասում մյուս տեղերում։ Վախեցած հեռուները կանգնած, մեկը մոտիկ չէր գալիս այս նույն իշխանավորներից, այնպես որ իրենք թող իրենց տեղը նստեն։